ինչա՞ց ծերի բարեկամը։ Ընդհանրապես ինչ էլ որ անում եք, պետք է անեք լավ։ Ինչ մասնագիտություն էլ ընտրեք, պետք է լինեք պրոֆեսիոնալ։ Այդ դեպքում ամեն ինչ ստացվում է, աշխատանքը ու ձեր արածը դառնում է տոն։ Դե ձեզ համար, թե ձեր յուրերի և ծանոթների և ընդհանրապես ամբողջ մոլորակի։ Այն մեր մոլորակում էլ այսօր հավաքվել են շատ տաղանդավոր մարդիկ տարբեր նախագծերից և տարբեր ժամանակներից, և բոլորին իր շուրջը հավաքել մեր հրաշք երգչուհի Անի Մարգարյանը։ Գիտեք, նրա հետ միասին այսօր կնվագի ֆանտաստիկ խմբահար մեր մեծ փոքրիկ Նարեկ Մուշեղյանը։ Նրանց է միացել ախր շատ մի լավ երգչուհի է, գեղեցիկ հիմիջալոց սուպերստարցի Աստղիկ Սաֆարյանը և մեր մոլորակի ամենամտերիմ բարեկամը, բարի, շատ տաղանդավոր գիտարահար Վարդան Գաբոյանը։ Դիմավորենք։ Բարի երեկո, խնդրեմ։ Ես ինչ լավ կազմովեկիքում, ֆանտաստիկ կազմահովակի, ես չգիտեմ, անգամ ինքը ձմեր պապիկը կարող էր այսենց ձեզ բոլորին հավաքել մի տեղ, որ այսենց գեղեցիկ ու տաղանդավոր է։ Ապրի Անին, ապրի Նարեկը, որ հրավիրել եք մեր հյուրերին, դե պատմեք տեսնեմ մեզ ընթացքում ինչեր է կատարվել։ Պատրաստում եմ նոր համերգների և բաց դաս ունեմ Ռոմանոս Մելիքյանի երաժշտականում։ Ես վստահ եմ, որ շատ լավ անցնելու։ Աստիկ ջան, ո՞ս գտնվեցիք։ Նախ բարի երեկո, ողջունում եմ այս գեղեցիկ ամանորյա տրամադրությունը, որ ապահովել եք դուք և նաև երեխաները։ Մի քանի օր առաջ ինձ հետ կապվեցին և ասացին, որ շատ գեղեցիկ ու շատ տաղանդավոր աղջնակ կա, որ ուզում է կատարել այն երգերից, որը մենք ունեցել ենք cover տարբերակ, որը շատ հաջողված է եղել և շատ սիրված է եղել։ Ես սիրով համաձայնեցի, փորձերի ընթացքում, որ լսեցի, հասկացա, որ իսկապես շատ շատ տաղանդավոր է, ինչի համար շատ ողջունում եմ։ Մեր մոլորակում բոլոր երեխաներն են։ Իսկապես, իսկապես։ Ես գիտեմ, որ երգը, որը կատարել եք, չեմ ուզում փակագծերը բացեմ, բայց գիտեմ, որ նաև դրա գործիքավորումը արել է Գարիկ Պապոյան։ Այո, դրա գործիքավորումը արել է Գարիկ Պապոյան, և մենք միասին կատարել ենք այդ երգը ու շատ-շատ սիրվել է շատ-շատերի կողմից, թե մանուկների, թե մեծերի կողմից, հա։ Այսօր մենք փորձել ենք այսպես համադրել մանուկների և մեծերի խոսքը այդ երգով, որը շատ ինձ թվում է գեղեցիկ է ստացվել։ Ապրեք, դուք շատ լավ բան եք մտածել և բնականաբար հմուտ գիտարահարին ներդիմեմ, մեծավարի առաջինը դուք եկաք, ասիք հիմա ուշադիր, լսում եք ինչ ասում են, էլ անում եք, ոնց այդ։ Չէ, պատկերացրեք, ես ավելի շատ հուզված էի, քան իրենք, որովհետև շատ պատասխանատու էր, ամենասկզբից, որ ստացա հրավեր նվագելու, մասնակցելու փորձերին, ինձ թվում էր շատ գլխացավանք կլինի, անկեղծ ասած, պետք է տանջվեինք, բայց պարզվեց հակառակն էր ամեն ինչ։ Իրանք պատրաստ, կազմը պատրաստ, ճիշտ ժամանակին, ամեն ինչ տեղը տեղին, ես զարմացած էի, պրոֆեսիոնալ երաժիշտներ, խնդրեմ։ Ծափահարություններ, ասեք, խնդրեմ, ինձ շատ լավ բարեկամ, արդեն որ երրորդ նոր տարին է, որ դուք դիմավորում եք, և դեր երկար տարիներ պետք է դիմավորեք, բայց կա մի անեց հիշվող մի նվեր, որը ցանկացել եք, դամակով գրել եք ձմեր պապիկին, ու նա ձեր ցանկությունը կատարել է։ Ինձ համար բոլոր նոր տարիներն են, ամանորներն են, այդպես են եղել։ Իսկ ինչ առանձնահատուկ նվեր ես ուզել, որ բերել է ձմեր պապիկը։ Բոլոր նվերներն են համար առանձին։ Ոնա գնդակ, ոզնի, գորդ։ Եղել ավոր մի տարի գիսկ է բերել։ Ահա, տեսար։ Այդ գիսկը շատ է բերել։ Ամենակարևոր նվերն է բերել ձմեր պապիկը։ Նարեկ ջան, իսկ ձեզ մոտ ինչպես անցել դա։ Իմ առանձնահատուկ նվերը եղել է իմ առաջի բառաբանը, որը մինչ այսօր կա և շատ եմ սիրում։ Իսկ այս տարի ինչ-որ առանձնահատուկ բան ցանկացել ես ձմեր պապիկից։ Դեռ ոչ։ Դեռ ոչ։ Դե հասցրեք, հասցրեք, որտեղ ձմեր պապիկը սպասում է, պետք է հասցնի, դուք շատ եք ինքը մենակ ապա։ Հասցնի ջան, ինչ կհիշեք դուք։
Երևի ավելի մանուկ հասակից կհիշեմ որոշ դեպքեր, որովհետև այդ ավելի այն տարիքում ավելի ենթուզիազմով է սպասում այդ ամեն ինչին։ Հիշում եմ ամենավառ տպավորված գիտարը նվեր ստացա, սեյֆ գիտար, որը իսկապես տարված է եւ ուզում էի սովորել, սակայն փորձեցի, պարապեցի, բայց հասկացա, որ չեմ կարողանում համատեղել եւ ամենից արագ գործիքը դա իմ վոկալն է, որով կարող եմ արտահայտել իմ միտքը։ Դա ինձ օգնեց հասկանալու դա, բայց այնուամենայնիվ դա այն տպավորված նվերներից էր, որ բայց գիտարը կա, չէ՞։ Կա, իհարկե, դեռ կա։ Ոչինչ ուշ չի, աստիճանը հասում է։ Պատանյան ինչ կհիշեք ձեր պապիկից։ Հրանտ, անկեղծ, ամեն տարի իմ բարձի տակ քաղցրավենիք էր տնում ձմեր պապը։ Մի տարի ինձ նվիրեց ժամացույց, անսպասելի, ու իմ կյանքը փոխվեց այդ օրվանից։ Ես սկսեցի հասկանալ ժամից և կախվածությունալ ժամից, ու իմ մոտ ամեն ինչ ժամի մեջ։ Հիմա պատրոյին քաղցրավենիքը ժամով է կուտում։ Այո։ Այդ շատավ։ Դե հիմա եկեք բոլորս միասին կաջենք մեր ձմեր պապիկին, ու ինքը անպայման կգա 3, ես կասեի անգամ ույու, եւ վերջապես 4. Ձմեր պապի, ձմեր պապի, այեմներ ձմեր պապիկը, ինչու՞ ես միշտ տեղում, ինչու՞ ես միշտ չշտապահանջ, այն ժամացույցի պես հարգում։ Հիմա ձմեր պապիկը կբերի յուրը հատուկ տոնածառներ, այդ շատ գեղեցիկ պատրաստված, նրանք միանա մեր հովանավորը, որը ձեզ կնվիրի այն շատ համեղ դիտերը, որոնք որ կոչում են դոբրի, այսինքն բարի, բրավո մեր ձմեր պապիկին։ Այս տոնածառները ձերն են, այս տոնածառի տակ էլ կարող եք գիտեք անպայման ցանկություն պահել և անպայման ձեր ցանկությունները կկատարվեն, խնդրեմ, և իհարկե Անիին։ Իսկ հիմա ձմեր պապիկը ձեզ կդրավիրի մեծ բեմ, որովհետև բոլորը անհամբեր սպասում են, թե այս ինչ են այս 4-ը իրար հետ անելու ու այդ ինչ են կատարելու։ Խնդրեմ։ Դեին սիրելի բարեկամներ, մեր մասնակիցները գնացին պատրաստվել, մենք էլ անհամբեր սպասենք, որտեղ ինձ էլ շատ հետաքրքիր, այդ ինչ երբ ու այդ ինչ համար են պատրաստվել մեզ համար, ապա… Nor darban des
blowing, a bushel's in fun. Now the jingle hop has begun. Jingle bell, jingle bell, jingle bell rock. A jingle bells chime in jingle bell time. Dancing and prancing in Jingle Bell Square in the frosty air.